պրոցեսին, ակնհայտ քաղաքական, որը եղավ քաղաքական հրահանգից հետո, ու Փաշինյան ինքն էլ հաստատեց, որ հրահանգը տվել է դեռ հունիսի 5-ին հրապարակից։ Ինչպես եք գնահատում այս գործը։ Սա մաքուր քաղաքական հետապնդում է, քաղաքական շահերից, քաղաքական վրեժխնդրությունից ելնելով։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում հաստատում է բոլշևիկական նացիստական բռնակալություն, առաջնորդում է պետությունը ես եմ, ինչ կուզեմ կանեմ, չեք ուզում հեղափոխություն արեք։ Իսկ ով հանկարծ իր դժգոհությունն է հայտնում, չի ասում է, հեղափոխության իրավունք եմ քեզ երաշխավորել։ Բոլորի դեմ սկսում են քրեական գործեր։ Այսինքն տոտալ վախի մթնոլորտ, բոլոր ընդդիմախոսների դեմ քաղաքական ճնշումներ, փաթեթավորված անհեթեթ քրեական մեղադրանքներով, որպեսզի կարողանա ապահովել իր իշխանությունը, որպեսզի կարողանա իրականացնել այն բոլոր խոստումները, որը ինքը տվել է Ալիևին։ Պարոն Խաչատրյան, ընդդիմության հակա քայլը, որը պիտի լինի, արձանագրումներն արվում են, ավելի սուր են լինում, ԱԺ-ում, խոսում, քննադատում եք իշխանության գործունեությունը, իսկ ո՞րն է հակա քայլը։ Հակա քայլը ժողովրդի հետ աշխատելն է, ներկայացնելն է իրավիճակը։ Ստացվում է այս ընթացքում։ Փոփոխական հաջողություններով իհարկե։ Հիմա տեսեք, օրինակ ասում են, այ այսքան դուք որ պայքարեցիք, ինչ օգուտ, միևնույնն է Նիկոլ Փաշինյանը մեծամասնությունը ստացավ։ Բայց եթե մենք մարդկանց հետ չաշխատեինք, չխոսեինք, չհորդորեինք գնալ ընտրությունների, Նիկոլ Փաշինյանը կստանար այն, ինչ ձգտում էր, 2/3 մեծամասնություն, այսինքն պատահական չէր, չէ, ինքը մոտավորապես հաշվարկել էր, ինչքան հետևորդ ունի, ինչքան ռեսուրս ունի, վարչական, ուժային եւ այլն, եկել էր մոտավորապես ինչ որ մի թվի, որը իր հաշվարկներով կլիներ 2/3-ը։ Բայց մարդկանց հետ աշխատեցինք եւ իրոք աննախադեպ մեծ մասնակցություն ունեցանք եւ ինքը նույնիսկ մասնակիցների 50%-ը չկարողացավ հավաքել։ Բայց մեր ժողովուրդն է, որպես քաղաքական ուժեր, պարտավոր ենք մարդկանց հետ աշխատել, ներկայացնել։ Ով որ չի ուզում, ով որ դժգոհ է ժողովրդից, պետք է իր համար ուրիշ ժողովուրդ գտնի։ Բայց մենք, քանի որ Հայաստանի Հանրապետության քաղաքական ուժերն ենք, ուղղակի պետք է մարդկանց հետ աշխատենք, բացատրենք, ներկայացնենք իրավիճակը։ Պարոն Խաչատրյան, ընդդիմություն ընտրած քաղաքացիները իշխանափոխություն էին ուզում։ Իշխանափոխություն տեղի չունեցավ։ Ուզում էին, որ մանդատները չվերցնեն, դա էլ տեղի չունեցավ։ Չէ, ես եկեք հստակեցնենք։ Այո, մի խումբ ուզում էր, որ չվերցնեին, մեկ այլ խումբ ուզում էր, որ վերցներ։ Հիմա պատկերացրեք, մանդատները չվերցնեինք։ Ինչ տեղի կունենար։ Գնանք ենթադրական հիպոթետիկ իրավական ճանապարհով, չէ՞։ Ինքը կարող էր ասել, դե դուք չեք գալիս, մյուս երկու ուժերը, որոնք կարող էր ինքը բերել, օրինակ, Արման Բաբաջանյան, Արամ Սարգսյան, ավելի լավ կլիներ վիճակը։ Կամ կլիներ մենակ ինքը, ասել վերջ ընտրություններ եղել են, ես իմ ձայները հավաքել եմ։ Դու չես կարող չօգտագործես երկրի թիվ 1 ամբիոնի ընձեռնած հնարավորությունները։ Բայց չեն տալիս ձեզ խոսել, ազատ արտահայտվել։ Օրինակ Լևոն Քոչարյանի ելույթից հետո սկսվեց, չէ՞, այս գործընթացը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը ուղիղ ասում է, որ ձեզ թույլ չեմ տալիս, որ այդ տոնով եւ այդպես խոսեք ինձ հետ։ Այսինքն եթե թիվ 1 ամբիոնը հնարավոր չէ օգտագործել քաղաքական հայտարարություններ անելու համար, այս դեպքում Ես կարծում եմ, որ ֆրակցիայից որևէ պատգամավոր չի սպասում, որ իրեն թույլտվություն տան արտահայտվել։ Չկա նման բան, մենք հասկանում ենք իհարկե, որ ցանկացած խոսք կարող է բերել պատասխան քայլի, բայց դա մեր առաքելությունն է։ Տենց որ նստես մտածես Նիկոլ Փաշինյանը թույլ է տալիս, դառնում ես Նիկոլ Հարցը թույլ Փաշինյանը։ տալը չէ, այլ դրանից հետո տեղի ունեցողն է։ Հասկանալի է, բայց եկեք ընդունենք, որ դա ինքը պլանավորել էր։ Ուղղակի հիմա ուզեց ներքին այդ մանր վրեժխնդրությունը ցույց տա, որ ասել եմ, անում եմ մի քանի Ձեր ժամ հետո։ կարծիքով 2021 թվականին, որ ընդդիմությանը հաջողվում էր այդպես փողոցային պայքար իրականացնել, դիմադրության շարժումը հիշենք, հա, ինչու հիմա այդպես չի ստացվում, հա, չի հաջողվում, ինչու քաղաքացիները Գիտեք, քաղաքական հասարակական ակտիվությունը ինքը սենց ցիկլիկ ալիքներով է։ Գալիս է պիկ, գալիս է համեմատաբար դադար, հետո հավաքվում է դժգոհության էներգիան եւ էլի գնում է պիկի։ Եկեք վերջի հասկանանք, որ որևէ երկրում որևէ հեղափոխություն, դա սենց առավոտյան վեր կացա, երեկոյան հեղափոխություն արեցի, տենց չի լինում։ Որ երկրի, որ ժամանակվա հեղափոխությունը ուզեք, սկսենք, չգիտեմ, Կրոմվելի, ուզում եք Սպարտակի ապստամբությունից սկսենք, ուզում եք Կրոմվելի, ֆրանսիական հեղափոխություն, ռուսական հեղափոխություն։ Ինքը երկար տարիների խնդիր է, ձախողում, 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 վերջ վերջը հաջողություն։ Տեսեք, Տիգրանաշեն ընդդիմությունը պնդում է, որ Նիկոլ Փաշինյանը պատրաստվում է հանձնել Տիգրանաշենը։ Նիկոլ Փաշինյանը չի ժխտում։ Ինչպես է ընդդիմությունը օգտագործելով թիվ 1 ամբիոնը կանխելու այդ գործընթացը։ Փորձելով մարդկանց ներկայացնել իր վերջը ինչ է լինելու, այսինքն Հայաստանի մեջտեղում լինելու է ադրբեջանական զորախումբ, ադրբեջանական բազա։ Մենք հասկանում ենք, չէ, որ հազիվ թե այնտեղ ադրբեջանցի խաշնարածները գան եւ ոչխար արած ասեն, այնտեղ կլինի ռազմական բազա։ Մարդկանց պետք է ուղղակի դա հասկացնել հետևանքները ինչ է, ակնկալելով, որ դա կբերի որոշակի գործողություններ։ Ընդդիմությունը եւ ընդդիմությանը ընտրած քաղաքացիները փաստացի չունեն այն գործիքակազմը, որով հնարավոր է կանխել դա։ Գործիքակազմը, որը մենք ունենք, դա աշխատելն է խորհրդարանում եւ խորհրդարանից դուրս մարդկանց փորձելով մոբիլիզացնել։ Բայց հասկանում ենք իհարկե, որ այս վախի պայմաններում դա հեշտ խնդիր չի։ Բայց խնդիր կա, մենք տեսեք 91 թվականից ինչ ասում էինք, մարդիկ ասում են չէ հնարավոր չի, չէ հնարավոր չի։ Հիմա գալիս է իրավիճակը եւ տեսնում ենք, որ չէ, որ ասում ենք սա 20 թվականի պարտությունը, դա վերջը չի, դրանից հետո գալու են էլ ավելի ծանր օրեր, շատերը չէին հավատում։ Բայց հիմա տեսնում ենք, չէ, փաստ է, որ այս ամեն ինչն է գալիս։ Բայց էլի եմ ասում, եթե հենց հիասթափվես, դա պարտության, դեպի պարտություն տանող ամենակարճ ճանապարհն է լինելու։